Մի օր երկու վանական դուրս են գալիս վանքից, գնում քաղաք, իրենց ձերքի աշխատանքը վաճառելու, որ գումարով հաց գնեն եւ վերադառնան նորից վանք։ Երկուսն էլ ճանապարհին գայթակղվում են, մի կիսամեր կնոջ տեսնելով շնության մեղքի մեջ են հայտնվում։ Երկուսն էլ գալիս են վանահորը խոստովանում իրենց մեղքը։ Վանահայրը երկուսն էլ ասում է, որ մեկ շաբաթ փակված պիտի մնաք ձեր խցերի մեջ եւ պիտի ծոմապահությամբ աղոթեք եւ ապաշխարեք։ Եվ պատուհանից հետևում է, թե ինչ են աղոթում կամ ինչ են խոսում։ Տեսնում է, որ առաջինը երրորդ օրը արդեն սկսեց փառաբանական աղոթներ ու երգել աստծուն։ Իսկ երկրորդ անդադար մեղա, մեղա, մեղա եւ 7-րդ երբ որ դուրս է գալիս, ասում է, այլևս չեմ ուզում վանական լինել, որովհետեւ Աստված ինձ չներեց, իմ մեղքը ինձ չներվեց։ Տեսեք աղոթքի զորության եւ հավատքի զորությունը, ինչպես է մեկը հավատում, որ մեղքը կարող է ներվել ու փառաբանում է Աստծուն շնորհակալությունը հայտնում իր ներված մեղքի համար, մեկն էլ անդադար աղոթում, աղոթում, աղոթում եւ վերջում ասում է, Աստված ինձ չլսեց։ Բայց ինչու Աստված ինձ չի լսում։ Այսօր էլ շատ հաճախ են մարդիկ այս հարցը տալիս. Այսքան աղոթեցինք, ինչու Աստված մեզ չլսեց։ Որովհետեւ մենք աղոթեցինք միայն շուրթերով եւ մեր աղոթքի այդ բարերի զորությունը չհավատացինք, չվստահեցինք, որ անգամ մեկ բառը, որ Տեր ներիր ինձ մեղավորիս, եթե սրտով ասում ես, բավական է, որ փրկության բարի լուրը դու լսես։